Բարի կեսօր, եթերում ՄՈԱՄԲԵ հայերեն տաղավարում ձեզ համար աշխատում է Աքսանա Շարոյանը։ Վրաստանը ժամանել ԵԱԿ-ի գլխավոր քարտուղարը Հելգա Մարիա Շմիդը գրառում է արել Թվիտերյան էջում. Անհամբերս սպասում են պաշտոնակատար անձանց, խորհրդարանականների և քաղաքացիական հասարակության հետ հանդիպմանը, բացի այդ նաև ցանկանում եմ տեսնել հակամարտության մեջ տուժած մարդկանց վիճակը։ ԵԱԿ-ի գլխավոր քարտուղարի պաշտոնական հանդիպումները սկսվեց այսօր երկօրյա այցի ընթացքում, բարձրաստիճան հյուրը կհանդիպի նախագահի, վարչապետի և խորհրդարանի նախագահի հետ։ Բանակցություններ կկայանա փոխվարչապետի, ինչպես նաև հաշտեցման և քաղաքացիական հավասարության պետական նախարար Թեա Ախլեդյանի հետ։ ԵԱԿ-ի գլխավոր քարտուղարը կայցելի նաև Էնգուրի գյուղ։ Բրուսելը միջազգային լրատվամիջոցների ուշադրության կենտրոնում է, Բրուսելում այսօր կկայանա ՆԱՏՕ-ի գագաթնաժողովը ժողովը, քննարկման առանցքային թեմաներից մեկը կլինի Վրաստանը և Ուկրաինան։ Անդաշնակում Վրաստանի դեսպան Վիկտոր Դոլիձեի խոսքով, բացի տարածաշրջանային ամբողջականությունից, քննարկվելու է նաև ՆԱՏՕ-ի բաց դռների քաղաքականության հարցը։ Վրացի դիվանագետի խոսքով հատկապես կարևոր է Վրաստանի վարչապետի մասնակցությունը Բրուսելյան ֆորումին։ Ֆորումին մասնակցում են համաշխարհային առաջնորդներ, այդ թվում Գերմանիայի կանցլերը, Կանադայի վարչապետը, Թուրքիայի նախագահը և այլ երկրների ղեկավարներ։ Ընդդիմությունը կառավարությունից պահանջում է արտաքին ասպարեզում լինել ավելի ակտիվ։ Վրացական երազանքի մասնակիցները սպասում են եվրոպական քաղաքական մայրաքաղաքի հաղորդագրություններին և շեշտում օտարերկրյա գործընկերներին աջակցելու կարևորությունը։ Մեծամասնությունը կարծում է, որ իրենց իշխանության ներքո արևմուտքի հետ հարաբերությունները ամրապնդվել են և գտնվում են նոր ավելի բարձր մակարդակի վրա։ Եվրամիությունը ողջունում է Հայաստանի և Ադրբեջանի կողմից Վրաստանի աջակցությամբ ձեռնարկած գործողությունները, որի արդյունքում Ադրբեջանի կողմից 15 հայ զինգերի վերադարձվեց Հայաստանին, իսկ Հայաստանը օկուպացված տարածքների քարտեզները փոխանցեց Ադրբեջանին, ասել է Ժոզեֆ Բորելը։ Մենք կշարունակենք նպաստել հակամարտության տևական և համապարփակ կազմավորմանը, կարգավորմանը ներառյալ հնարավորության դեպքում կայունացման հետաքոնֆլիկտային վերականգնման և վստահության ամրապնդման ուղղված միջոցառումներին։ Վրաստանում վերջին 24 ժամվա ընթացքում կորոնավիրուսից մահացել է 12 պացիենտ։ Այս մասին տեղեկատվությունը հրապարակվել է կառավարության stopcov.gi կայքում։ Վրաստանում կորոնավարածքից մահացածների ընդհանուր թիվը կազմում է 5060։ Վրաստանում այսօր արձանագրվել է վարակի 311 դեպք, ապակինվել է 936։ Այսօրվանից Վրաստանում նախատեսվում է ջերմաստիճանի կտրուկ բարձրացում, եղանակի ազգային գործակալության տվյալներով օդի առավելագույն ջերմաստիճանը կհասնի 29-ից 34 աստիճանի։ Արևելյան Վրաստանում սպասվում է թեթև անձրև, օդի ջերմաստիճանը կհասնի 28-ից 33 աստիճանի։ Ինչ վերաբերում է մայրաքաղաքին, Թբիլիսիում մինչև շաբաթվա վերջ սպասվում է առանց տեղումների եղանակ։ Այս պահի համար այսքանը, կհանդիպենք ժամը 15-ին։